Ողջույն, սիրելի հեռուստադիտողներ, եթերում Ազատ շփումն է։ Դե ինչ, այսօր հոկտեմբերի 27-ն է։ Օր, որը միշտ կմնա հայ ժողովրդի հիշողության մեջ, առնվազն երկու գործողություններով, մեկը, որ հենց այսօրը բազմաթիվ խնդրահարույց գործողությունների շնորհիվ իրավիճակներով պայմանավորված կաթողիկոս ընտրվեց Կտրիչ Ներսիսյանը, ում առաջին հայտարարությունը եղավ, որ ազգային ժողովում գնդակահարված են երկրի ազգային ժողովի նախագահը, վարչապետը եւ էլի падգամավորներ։ Եվ բնականաբար հենց նաեւ այդ օրով, այո, հոկտեմբերի 27-ին տեղի ունեցավ հայ ժողովրդի համար ամենախայտառակ միջադեպը, գնդակահարվեցին հենց ազգային ժողովում падգամավորներ, ազգային ժողովի նախագահ եւ վարչապետ։ Սա դեռ խայտառակության մի հատվածն է։ Հետագա աշխատանքները պիտի ցույց տային, որ դատաիրավական ողջ համակարգը ավելի հարմար է իրեն համարում դրսևորվել որպես Ռոբերտ Քոչարյանի օրինազանց ձևով ընտրված նախագահ Ռոբերտ Քոչարյանի հպատակ, թե լինել անկախ եւ իրավահավասարությունը պաշտպանել անկախ Հայաստանի Հանրապետության տարածքում։ Եվ չկարողանալով հաղթահարել իր մեջ վախերը, շարժվելով մի խմբակի առաջարկած նարատիվներով, ամեն գնով կոծկեց այդ գործը եւ ամբողջովին չբացահայտեց եւ չեղավ վճիռ, որի հետ հաշտ կլիներ ժողովուրդը։ Բնականաբար այդ վճռով հետ չէին բերվի այդ մարդկանց կյանքերը եւ այդ խարանը չէր վերանա միանգամից, բայց այդ վճիռը բավականին կսփոփեր եւ ընդունելի կլիներ։ 99 թվականի հոկտեմբերի 27-ից մինչ այսօր հանրությունը հաշտ չէ։ Եվ հաստ չէ ոչ թե որովհետև նրա գլուխը լցրել են զանազան բաներով, այլ որովհետև դատաիրավական համակարգը չգործեց։ Եվ մինչև այսօր մեր հայ ժողովուրդը, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները չունեն վստահություն դատաիրավական համակարգի հանդեպ արդարացիորեն։ Եվ կարծես թե այդ համակարգը չի էլ ցանկանում ուժեր գործադրել իր հանդեպ վստահությունը մեծացնելու համար։ Անկեղծ ասած ես չգիտեմ հոկտեմբերի 27-ի գործը։ Ինչ որ մի օր հնարավոր կլինի իրավական հիմքերը լինեն ամուր եւ մեր պետությունն էլ լինի այնքան հզոր, որ համարձակորեն հնարավոր լինի գնալ այդ քայլի հետևից, այդ գործի հետևից։ Այնուամենայնիվ պատկերը հետևյալն է. մի կողմից կա բազմաթիվ խախտումներով ընդունված դատական վճիռ, մյուս կողմից կա ժողովուրդ, մյուս կողմից կա ժողովրդի մեջ ընկալված չարագործներ, Քոչարյան Ռոբերտ, Սարգսյան Սերժ անուններով, ովքեր ազատության մեջ են։ Եվ ոչ միայն ազատության մեջ են։ Դեռ Հայաստանի Հանրապետության քաղաքական դաշտի վրա էլ ունեն մեծ ու բացասական ազդեցություն։ Իրենց հարիր վարքով, բարքով, խոսույթով, իրենց հարիր լրագրողական համայնքով, ովքեր կարող են բարձրախոսով քաղաքացիներին հարվածել ու վիրավորել, սադրել, որպեսզի կներեք արտահայտությունս տփոց ուտեն։ Ես իհարկե տփոց ուտելուն կերցնելուն դեմ եմ, սա արձանագրենք։
Իհարկե հետագայում քիչ-քիչ բացվեցին շատ մութ, լուսավորվեցին շատ մութ սենյակներ, հասկացանք, որ դա նաև մեղրի հետ էր կապված եւ այո, այսօրվա տրիպի ուղի նախագիծը տեսեք 30 տարի է մոտավորապես անցել, 26 ավելի ստույգ լինելու համար, բայց միևնույնն է, որքան անհրաժեշտություն է եղել աշխարհում եւ այդ ուղու հանդեպ ունեցած այսօրվա ներքաղաքական դրսևորումները մատնացույց են անում, որ այո, նրանք այս ռուսահպատակները այնքան հակապետական են, որ կգնային այդ քայլին եւ կգլխատեին պետությունը եւ կբերեին ազգային ժողով ատրճանակներ, միայն թե հասնեին իրենց նպատակին։ Ուրեմն գայթակղությունն էլ շատ մեծ է եղել եւ դրա դիմաց ստացած հոնորարն էլ շատ մեծ է եղել։ Ես հասկանում եմ, որ բավականին բարդ է եւ գրեթե անհնար, բայց ես հասկանալով հանդերձ չեմ կարող դա ընդունել եւ հույս ունեմ մի օր կստացվի։ Վերաբացելու համար չգիտեմ որքան իրավական հիմքեր կան կամ չկան, բայց վերջերս խոսում էին, որ առանձին գործով հնարավոր է, որ գնան այդ քայլին։ Այստեղ սկզբունքայնություն է անհրաժեշտ։ Սկզբունքայնություն է պետք։ Ես խոնարհումս եմ բերում մեր երկրի համար, մեր պետության համար մեծ ներդրում ունեցած այդ նահատակների առաջ եւ խոնարհվում եմ նաև հենց Կարեն Դեմիրճյանի եւ Վազգեն Սարգսյանի հիշատակի առաջ։ Մի փոքր առաջ գնանք։ Ես հոկտեմբերի 27-ից դե իհարկե շատ նյութեր կան, տարածվում են եւ այդ անհաշտությունը դեռ ամեն տարի շատ ենք տեսնելու, բայց քանի որ այս վերջին օրերին որոշ սկանդալային իրավիճակներ են ստեղծված եկեղեցին զավթած կաստաների ու խմբակների շուրջ, ապա ես առաջարկում եմ գնանք այդ ուղղությամբ, առավել եւս որ 3 պատարակ տեղի ունեցավ Հովանավանքում, պատարակը մատուցում էր Սուրբ Անմահների պատարակը մատուցում էր Տեր Արամ Քահանան, ում փորձել են կարգալույծ անել, հաշվի չառնելով ոչ ներքին կանոնադրությունը, ոչ մարդու ազատ տրար իրավունքները եւ քաղաքական ենթատեքստով պայմանավորված անարդարացիորեն կայացրել են որոշում կայացնելուց չեն պահպանել արարողակարգը, չեն հրավիրել նաև Տեր Արամին, ուստի այդ որոշումը չի կարող լինել օրինական եւ բնական է, որ Տեր Արամը լինելով սկզբունքային այդ հարցում չի կարող ընդունել այդ հրամանը։ Իսկ այդ հրամանի տակ ճակատագրի հեգնանքով մեկի ստորագրությունն է, ում մասին տեսանյութեր նույնպես տարածվեցին եւ տարածվեցին հենց կտրիճի կողմից, նրան հարող ներկայացուցիչների կողմից առաջինը։ Շատերն են փորձում հիմա դրվագները մանիպուլացնել իհարկե եւ թողած բովանդակությունը անցնում են ձևին, ասեմ հետեւյալը։ Ես որպես Գնել Սարգսյան ասեմ հետեւյալը։ Իմ գործունեությունն այնպիսին է, երևի հասկանում եք, որ ես պարտավոր եմ պարզապես հնարավորինս շատ մատերիալներ դիտել, լինել հնարավորինս շատ լրատվական կայքերի հետևորդ, անկախ իմ ցանկությունից, ինչպես Facebook-յան հարթակում, այնպես էլ Telegram-յան հարթակում,
Ու հանուն անկեղծությամբ պետք է ասեմ, որ այն Telegram-յան ալիքը, որով որ առաջինը տարածվել էր նյութերը, կներեք, տարածվել էին նյութերը, ինձ խիստ անծանոթ էր, Armenian WikiLeaks։ Գիշերը շատ ուշ ժամ էր արդեն, պատրաստվում էի հանգստանալ, պարկել, սկսեց Telegram-ը ծնգծնգալ, այնպեսի թափով, իսկ ես ասեմ ձեզ հետևյալը, Հայաստանի վրա բոլոր, Ադրբեջանի կողմից բոլոր հարձակումների ժամանակ այդ ձևով է ծնգացել իմ Telegram-ը, ու բնական բնաստ կա արագ նայելու ինչ է կատարվում, որովհետև գիշերը ժամը 1-ին մի անգամից անընդհատ ծնգծնգալ, այդ արդեն բան է։ Բացում եմ, տեսնում եմ մեկ այլ կայք, որին գրանցված եմ, հրապարակում է այդ տեսանյութերը ու հղումը տալիս է ինչ-որ Armenian WikiLeaks-ի։ Մտնում եմ, հղումով գնում եմ, ընկնում եմ Armenian WikiLeaks-ի վրա, որովհետև ինձ սկզբնաղբյուրն է պետք հասկանալ։ Նայում եմ, այս Armenian WikiLeaks կայքը ոչ մի բան չունի հրապարակած, ունի միայն դա, բայց որտեղ, չգիտես ինչու, ունի բազմաթիվ հետևորդներ։ Հետևաբար ինձ մոտ առաջանում է տպավորություն, որ դա գուցե օգտատեր է, ով ունի շատ կոնտակտներ եւ մի բան անելու համար բացել է այդ ալիքը։ Ասեմ, որ հիմա չի գործում այդ ալիքը, հենց այդ օրը առավոտյան արդեն չէր գործում։ Մարդկանց փորձում են մանիպուլացնել հետևյալի մեջ, որ բայ այդ ոնց եղավ, որ Civic AM-ը սկզբում հրապարակեց, որ թեժ խոսակցություն է եղել Սույն Սրբազանի սեռական հարաբերություններ ունեցող Սրբազանի եւ Ապորինի երեխա կամ երեխաներ ունեցող Կտրիչ Ներսիսյանի միջև, կաթողիկոսի միջև, հա, այսպես բաներով ասեմ, որ շատ չխառնենք իրար։ Այդ ոնց եղավ, որ Civic-ը դա հրապարակում է, ու ընդամենը րոպեներ անց նաեւ այն մյուսն է տարածվում։ Հենց այդպես է լինում, որովհետև նախ այդ Արշակ Սրբազան կոչեցյալի ու կաթողիկոս կոչեցյալի միջև հակամարտությունը նոր բան չի, ովքեր որ եկեղեցու ներսի խոհանոցին ծանոթ են, կհասկանան, որ ոչ միայն Արշակի ու կաթողիկոս, այնտեղ նրանք ունեն ամեն մեկը իրենց ազդեցության գոտիները, եւ մեկը մյուսի հանդեպ իհարկե միտեղ են աշխատում, մի գաղափարի շուրջ, քաղաքական առումով հատկապես, որովհետեւ նրանց մոտ կրոնական ոչինչ չկա, բայց կոմպրոմիսային տարբերակներով իրար վրա բոլորը ունեն կոմպրոմատներ, բոլորը բոլորի վրա։ Օրինակ, երբ որ Կճոյանի Bentley-ից սկսեցին խոսել հենց այն ժամանակ, երբ որ Կճոյանը կաթողիկոսի դեմ դուրս եկավ։ Օրինակ, Արշակի քեռականոջից սկսել են խոսել այն ժամանակ, շատ ուշ է դեռ վարչապետը հայտարարել, դրա մասին բոլորը շատ վաղուց են իմացել, հենց այն ժամանակ, երբ որ սա դուրս եկավ։ Վազգեն Գալստանյանի դեմ, ով որ հիմա իր պատիժն է կրում մինչև դատական գործից հետո ինձ թվում է երկար տարիներ դեռ կանցկացնի ճաղերի հետևում, երբ նոր Հայաստան նոր հայրապետ շարժումներ, այդ շարժումը գլխավորողներից մեկը Վազգեն Գալստանյանն էր, ով նույնպես Կտրիչի դեմ էր դուրս գալիս։ Մեր երիտասարդ օպերատորը ինձ հարցնում էր, լավ, իսկ ինչպես են կաթողիկոսին հանում։ Եպիսկոպոսած ժողով է լինում, որտեղ որ քննարկումը գնում է ու նրան հանում են, բայց որ եպիսկոպոսները պետք է նրա դեմ քվեարկեն, եթե բոլորը բոլորի դեմ ունեն կոմպրոմատներ։ Եվ Կտրիչն էլ բոլորի դեմ ունի կոմպրոմատ, իր դեմ էլ կան կոմպրոմատներ։ Եվ այստեղ է, որ հերթական անգամ ճշմարտություն է դառնում իմ այն ձևակերպումը, որը ժամանակին արել եմ Սերժի եւ Քոչարյանի համար։ Դուք կարծում եք ինչ Սերժն ու Քոչարյանը տենց իրար շատ սիրում են, ոչ։
Բայց նրանք նույնն են, նույնական են իրենց գործունեությամբ, որովհետև նրանք ունեն կատարած համատեղ հանցագործություն։ Եվ ես վստահեցնում եմ ձեզ, ժողովուրդ ջան, 2 անձի, 3 անձի, 5 անձի ոչինչ իրար չի կարող կապել ավելի ուժեղ, անգամ սերը, քան համատեղ գործած հանցագործությունը։ Չի կարող մարդը մեկի ձեռքը պինդ բռնած պահի ինչքան էլ որ սիրի, ինչ որ մի պահի կօգնի ու բաց կթողնի, բայց եթե համատեղ հանցագործություն են իրականացրել, նրանք վերջ անբաժան են Հավիտյանից։ Եվ քանի որ այս խունտան ունի համատեղ արած հանցագործությունների մի ամբողջ շարք, սրանցից որ մեկին մի բան պատահի, բաներ են հրապարակվելու, հետևաբար իրենք կաթողիկոս հեռացնողը չեն։ Ինչքան էլ որ նա պիղծ լինի, ինչքան էլ որ նա կաթողիկոս չլինի, հասկանում եք։ Եվ նա էլ սրանցից որևիցե մեկին հեռացնողը չի, մինչև չունենա ընդհանուր կոնսոլիդացիա։ Ցանկացած ինստիտուտ, որը կառավարվում է, բնական է, որ կան ազդեցության փոքրիկ գոտիներ այդտեղ, չէ՞։ Անգամ կուսակցությունները նույնպես այդպեսին են, քաղաքական կուսակցությունները, եւ դա նորմալ է, որովհետեւ բոլորը ձգտում են առաջ գնալ եւ դա գործունեություն, ասենք օրինակ կաթողիկոս ընտրելուց ոնց է ստացվում, որ այդքան arczepiskoposների եւ եպիսկոպոսների միջից մեկ էլ տեսնում ես տեխնացիոն դրել են ընդամենը 3 հոգի։ Ուրեմն դրել են ամենամեծ ազդեցություն ունեցողները եւ իրենց ազդեցությունը փորձում են օգտագործել ընտրվելու համար, սա նորմալ է։ Նորմալ չի, երբ որ դա կեղտոտ ձևով են անում, բայց գործունեության առումով նորմալ է։ Ազդեցությունը հենց այդպես է լինում։ Ու այստեղ ցավոք սրտի եղել է այն, ինչ որ եղել է, եւ եկեղեցին օգտագործել են այնպես, ինչպես ցանկացել են։ Հիմա նստել ու ասել, հենց իշխանություններն էլ տարածեցին այդ վիդեոները, կներեք, իսկ դուք մտել եք այդ կայքը, այդ կայքում այդ վիդեոներից հետո մի հատ էլ է հրապարակում եղել։ Դա տեսել եք դուք, ես ունեմ դրա սկրինշոթը ամեն դեպքում, որովհետև հասկանում եմ, որ դա կանալ չի ու շուտով կփակվի։ Իսկ այնտեղ գրված էր հետևյալը, որ այսա չպետք է հրապարակվեր, որովհետև հիմա նիկոլականները, այդ ժեխերը, իրենց շատ սիրելի ձևակերպումներով, իմիջիայլոց ձևակերպման ձեռագիրն էլ ինձ շատ ծանոթ թվաց։ Դրանք հիմա կօգտագործեն կտրիճի դեմ։ Սա վատ որոշում էր։ Դե հիմա գնացեք ու մտածեք, ով է տարածել։ Անկեղծ ասած, երբ որ հիմա վերադառնալով խոսքի սկզբին, ես չեմ սիրել ոչ մեկի անձնական կյանք մտել, բացարձակ ոչ մեկի։ Ու ես մտածում եմ, ես տեսա նյութերը, քաշեմ մոտս թող լինի, բայց չտեղադրեմ համացանցում։ Ես չեմ սիրում նման բաներ, բայց ու մոտ 10 րոպե ես մտածել եմ, զուգահեռաբար ընկերներիցս մեկին քնից հանելով ու նրա հետ զրուցելով։ Բայց տես ինչ է ստացվում, եթե խոսքը լիներ անգամ Ռոբերտ Քոչարյանի մասին, օրինակ, ես չէի տեղադրի, որովհետև ուզեմ թե չուզեմ նա քաղաքացի է։ Բայց այս պարագայում խոսքը քաղաքացու մասին չի։ Այս պարագայում խոսքը Աստծու, քրիստոնեության ու հավատքի մասին է։ Եվ մենք բերան, ինչքան տևական ժամանակ է, ասում ենք, թե իրական պղծողներն ովքեր են, մարդիկ փորձում են մանիպուլացնել, այլ բան դարձնել։ Եվ գուցե անհրաժեշտություն կա մեկ անգամ տեսնելու, քան 100 անգամ լսելու։ Եվ ես տեղադրել եմ 2 տեսանյութերը, որտեղ որ շատ մերկ մարմիններ ու լկտի տեսարաններ շատ չկային, մնացածը թողել եմ, որովհետև անհրաժեշտ ես ինչ-որ չէի անում դա, որպեսի բան չէ, որ որոշակի հիմք, եթե կուզենան, մնացածն էլ կա, բայց չեմ հրապարակի դրանք, որովհետև դրանք արդեն 21+ ժանրից են, Հիմա թողած ընդհանուր բովանդակությունը դա ինչ է, ընկել ենք ձևի վրա են մտածում, բայց
արդյոք կարելի էր որպեսի բան կներեք, մի հատ իմ կարելի իմ կամ մյուսների կարելիները դեռ կքննադատեք ձեր գործն է։ Մի հատ էլ սրբազան կոչեցյալից սկսեք, ով Աստծու անունը տալով խաչը ձեռքին ինչ որ բաներ է խոսում։ Մեծ սկսեք նրանից։ Մեզ կհասնենք, մենք հեռու չենք ապրում։ Գնանք կարճ դատարի վերադառնանք ու բովանդակության մասին մի փոքր զրուցենք։ Կարճ դատար մեր եթերում։ Վերադառնանք, սիրելի հեռուստադիտողներ։ Եվ այս կեղծ բարեպաշտները գիտեք ովքեր են։ Անձնական կյանք բա որ չեք մտնում։ Կարող եմ իմանալ, առնվազն 5 տարի իմ ընտանիքին եք թիրախավորել։ Իմ կնոջը, իմ երեխաներին ինչ եք թիրախավորել։ Կա ձեզանից որևիցե մեկը սկսած այդ համացանցերով ելույթ ունեցողից, որ դատապարտում է դա։ Թե քանի որ դա իմ ընտանիքն է, ուրեմն կարելի է, այ արշակինը չէր կարելի անձնական կյանքը, իսկ գնելինը կարելի է։ Դուք կամ սկզբունքային եք թեմայի մասով, կամ սկզբունքային չեք։ Վերջ, դուք դա որոշեք։ Դուք կամ սկզբունքայինորեն պաշտպանում եք եկեղեցին ամեն տեսակ պղծությունից, կամ սկզբունքայինորեն չեք պաշտպանում եկեղեցին, այլ առանձին մարդկանց հետևից եք գնում, ուր որ ձեզ կուղարկեն Կտրիշ Ներսիսյանը նմանները։ Բոլորը խոսում են Տեր Արամը կարգալույց եղած է, ուրեմն պղծել է, եւ այնտեղ հերետիկոսներ են, քարերը փեդերը առել ընկել են։ Դուք սկզբունքայինորեն փորձում եք ցույց տալ ձեր սրտացավությունը եկեղեցու պղծության համար, ապա ինձ ասեք, տեսնեմ, որքանով եք տեղյակ, թե ինչու են Տեր Արամին կարգալույց արել, հռչակել։ Մի հատ էլ ասեք։ Տեսնենք դուք հոտի գառներից եք, թե առանձին վերցրած խորքային անասուն։ Մի հատ կասեք, ես գիտեմ, դուք գիտեք, շատերը գիտեն, դուք գիտեք, որ տենց խոսում եք, երբ երեխան լացում է, մկրտության ժամանակ նրան նստացնում է եկեղեցում, խաղալիքով, խաղացնելով, բտնոցով նրան աղոթում ու իր ծիսակատարությունն անում ծնկաչոք, ծնկաչոքի համար մի բան էլ կպատնեմ, Եվ բտնոցը խաղալիքի վրա դնելով, բայց ձեռքից չթողնելով, որովհետև չի կարելի, փորձում է խաղալիքով խաղացնելով այս կողմից ենք։ Ու երեխան ուրախ է, ժպտում է։ Վիդեոները կա, կարող եք իմ Facebook-յան էջում մտնել եւ ծանոթանալ։ Իսկ ասեք իմանամ, դա ինչ է։ Եթե անգամ չէր կարելի, դա ընդամենը նկատողության բան էր, ոչ թե կարգալույց որոշելու, առանց մարդուն լսելու։ Եթե իմը ձեզանից որևիցե մեկին ասեմ դու հանցագործ ես, վերջ դուք հանցագործ եք դառնում, չէ, պիտի նաև ձեզ լսեն, չէ, դատարանում ասում եմ, այս մարդը հանցագործ է, դատարանում ասում եմ, վերջ, հանցագործ ես, գնաց իր 10 տարի նստելու, չի լինում, չէ տենց, ասում եմ, մի րոպե, դու մեղադրող կողմներ, հիմա պաշտպանվող կողմ, դու ասա, եւ եկեղեցու ներսում նույնպես այդպես է, պաշտպանվող կողմին չլսելով Վերջ, ես ստորագրություն տնողն էլ այս պիղծը, դուք վավեր կհամարեք, տենց սկզբունքային եք, մենք ձեզ հարց ենք տալիս, սկզբունքային բան ունեք, մոտեցում ունեք եկեղեցին մաքուր պահելու, ապա ես կխնդրեմ ինձ ասեք, երբ որ քաղաքացիները, մարդիկ, հրապարակային գործիչները, հանրային, ասում են, որ Կտրիշ Ներսիսյանը ունի երեխա, երկրի վարչապետը նույնպես ասում է ունի երեխա, բա ինչի չեք տանում այդ միկրոֆոնը մցնեք Կտրիշ Ներսիսյանի բերանը ու պահանջեք ասի ունի թե չունի, ուրիշ ձևակերպումներ չանի, ունի թե չունի,
Այս արշակ պղծազանի նման չելնի ձևակերպումներ անի։ Գիտեք, դա արհեստական բանականությամբ հնարավոր է սարքել։ Մենք գիտենք ինչեր է հնարավոր սարքել։ Առհասարակ այդ արհեստական բանականությունը լավ կլներ թողներ, դու աստվածային բանականությունը մեզ ներկայացներ, բայց ոչինչ։ Մենք գիտենք ինչ է հնարավոր, բայց պիտի հուշեմ քեզ արշակ, որ նաև հնարավոր է ստուգել ինչն է արհեստական բանականությամբ սարքած, ինչն է իրական։ Եվ կան այդպիսի տեխնիկաներ, սերտիֆիկացված կառույցներ, ովքեր ձայնը անգամ երկխոսությունը սիրում են, չէ՞ հիմա սրանք ասել, արհեստական բանականությունով այդ ձայնագրությունը սարքած։ Դժվար չի ստուգել, հասկանում եք, տանում տալիս եք։ Ասում եք, սա ստուգելու համար որքան գումար է անհրաժեշտ։ Նրանք բացում ասում են ձեզ, այսքան դոլար, կամ դրամ, կամ եվրո։ Ստուգում են պատասխանը թղթով ամբողջը հիմնավորած տալիս են ձեր ձեռքը կնիկը տակը, ստորագրությունը տակը։ Հասկանում եք։ Այդպես ասելու թռնելով չի։ Ես արհամարում եմ նրանց։ Ո՞ց կարաս դու արհամարես։ Դու չես կարող արհամարել։ Դու չես կարող, դու կարող ես արհամարել այն ժամանակ, երբ որ հեսա կարգալույց կլինես։ Այդ ժամանակ գնա ինչքան ուզում ես արհամարի։ Նստեք քերակնգա հետ ձեր համար արհամարեք բոլորին։ Ձեր գործն է։ Ու որից մեկը, եթե խառնովի ձեր անձնական կյանքին, ես ինքս կարտահայտվեմ, որ ես դեմ եմ, որ անձնական կյանքին խառնվեն։ Եթե ինչ-որ բան սխալ եմ ասում, ինձ ուղղեք, խնդրում եմ։ Իհարկե տահաճ է, դուք գիտեք ես իմ Facebook-յան պատին կցանկանայի տահաճ տեսարանը ունենալ։ Բայց այն մարդիկ, ովքեր սկզբունքային եկեղեցասեր ու եկեղեցապաշտպան են հանդիսանում, եկեղեցի են փրկում, կարծես նրանց չի ուզում։ Գիտեք ինչն է հետաքրքիր, որ Տեր Արամի դեմ խոսում են նրանք եւ եկեղեցու պատարագի պղծությունից խոսում են նրանք, ովքեր ունեն հստակ ընդգծված քաղաքական հայացքներ։ Ու այդ տեսակետից են դիտարկում։ Քանի որ կտրիչը Քոչա Սերժա Լևոնական է, այնտեղ կոնսենսուս կա, չէ՞, ես ինձնից ոչինչ չեմ հնարում։ Եթե չեմ սխալվում, կա 22 թվիներ։ Նստել են 4 հոգով ու ասել են կոնսենսուս -1, մենք բոլորով մի թիմ ենք։ Քրեական գործերն էլ լցրած է այնտեղ հենա։ Սրանք այս տեսանկյունից, քանի որ կտրիչը իմ կաթիղի կոստ է, ուրեմն դու պիղծ ես։ Չէ, մետ ասեք, ինչի հաշվին եք տես մտա, տենց ասելով չի։ Դե քանի որ Տեր Արամն էլ իմ քահանան է, դուք բոլորը դտեղ պիղծ եք։ Լավ կլինի։ Կամ ձեզով է թույլ տվել խոսել այնտեղ հավաքված մարդկանցից։ Ով է ձեզ թույլ տվել, դուք ով եք։ Ով եք դուք, աստվածն եք դուք եք որոշում ում աղոթքն է տեղին, ում անտեղի։ Դուք եք որոշում այնտեղ հավաքվածները խի պիտի հավաքվեին, խի են հավաք։ Դուք ով եք։ Անսկզբունք Միմիջայլոս դիտելով այդ բանը դրանց շատերին այս են եզակի դեպքերից է, որ ես կարող եմ համակարծիք լինել Վազգեն Գալստանյանի ձևակերպման մեր հետ։ Ասենք, հասարակ բան ասեմ, ես կտրիչ Ներսիսյանին էլ, Արշակին էլ, մյուսին էլ, իմ ասելիքը ասում եմ, բայց նրանցից ընդունողներին, նրանց պատարագին ներկա գտնվողներին մի բառ ասում եմ, պարտադրում եմ, ասում եմ, արա, այդ պիղծը, որ այդտեղ պատարակ անում, ուրեմն այդ պատարակը պղծված է, հետևաբար դուք էլ այդտեղ պիղծ եք։ Տենց բան ասում եմ, ես տենց բան չեմ կարող ինձ թույլ տալ ասել։ Դա շատ վատ բնութագիր կունենա, շատ վատ խոսույթով, ճիշտ է։ Բա ո՞նց է լինում այդ դեպքում տենց է, այն դեպքում չէ։ Ու առհասարակ որևէ տարին ասում ենք խուսափեք քաղաքացիներին իրենց ազատ կարծիքը ունենալու համար թիրախավորել։ Դուք հասկանում եք դա, թե չեք հասկանում։ Ընդ որում դրանց աշակերտներից մեկն էր եկել էր էլի սադրելու շաբաթօրն էր, եթե չեմ սխալվում։ Երկու բառ հետը խոսեցի, պարզվեց, որ նա պատրաստ է իր անձնագիրը պատրել։ Էս չի ձեր տված ուսմունքը։
պատրաստ է իր բաժին 1-3 միլիոներորդական պետությունը պատրել։ Սա եք սովորեցրել։ Սա եք անունն էլ գիտեմ, բայց այդ քանի որ իմ միտքը թիրախավորելը չի, ըստ ոնց որ սիրում է Բորիս Մուրազին ապատեղեկատվություն տարածել։ Բնականաբար ինձ երևույթն է հետաքրքիր, ոչ թե անձը։ Բորիս Մուրազին իզուր չհիշեցի։ Բորիս Մուրազի ինչի չեկար։ Ամբողջ շաբաթ օր առավոտից իրիկուն նստած քեզ էի սպասում, որպեսզի ամբողջ աշխարհին ցույց տամ, որ դու խաբել ես մարդկանց։ Ու սովորական քաղաքացիներին նկարները խոշորացրած կարմիր շրջանակի մեջ ներկայացրել ես որպես ծպտյալ ոստիկաններ։ Ես այդ մարդկանց հետ եմ եղել շաբաթ օրը ամբողջ օրը սպասում էինք քեզ, որ գայր ասերա ինքը ոստիկան է, սա էլ ես։ Տես խաբելով ձեր էլեկտորատին, ու ձեր էլեկտորատից էլ կարա մեկը լինի դուրս գա ընդհանրական գնահատական։ Դա արդեն ծիծաղելի վիճակում է հայտնվում տվյալ անձնավորությունը, որովհետև ինքը դառնում է Գալստանյանի ասածը հերթական։ Լավ, սա մի կողմ։ Արամ Անա որոշել խաղի մեջ մտնի, երևի զգացել է, որ իր գլխին են մութ համբեր կուտակվում, ու դե սրանք սիրում են, չէ, սիրուն ձևակերպումներով վատ բաներ խոսել։ Հիմա ես ուզում եմ Արամ Այի ձևակերպած միտքը կարդալ, միասին հասկանանք այս մտքի ծիծաղելիության մակարդակը, խրտվիլակություն է սա։ Մեր շուրջը ու նույնիսկ մեր կյանքեն ներս մեր ազգը, հայրենիքը, եկեղեցին, կազմակերպությունները, համայնքները եւ Սփյուռք Հայաստան գործակցությունը պառակտելու լուրջ փորձեր կկատարվին, որոնց նշանները հստակորեն կտեսնենք Հայաստանի թե Սփյուռքի մեջ։ Այս մասին հայտարարել է Մեծիտանն Կիլիկիո Արամ Ա կաթողիկոսը հայտարարությունը վերնագրելով զգույշ ժողովուրդ հայոց։ Ըլլանք արթուն եւ զգոն կարճինք մեր արժեքներուն, սրբություններուն, ավանդություններուն ու մեր արմատներուն, մերժելով այնպիսի արժեհամակարգեր, մտածելակերպեր ու գործելակերպեր, որոնք խոտոր կհամեմատին մեր էությունը կազմող ու ինքնությունը երաշխավորող բարոյական, հոգևոր ու ազգային արժեքներուն։ Մեր եկեղեցին, այստեղից ավելի ուշադրություն, մեր եկեղեցին մեկ է, հայրենիքը մեկ է, մեր ազգը մեկ է։ Պառակտումի երևելի թե աներևույթ փորձերուն դիմաց մենք պետք է հավաքաբար ասենք ոչ։ Այսը պատգամը մեր պատմության, մեր հերոսներուն ու մեր սուրբերուն այսօր ու միշտ։ Դա իմ է շատ սիրուն բան ասում մարդը։ Մեր եկեղեցին մեկ է, մեր հայրենիքը մեկ է, մեր ազգը մեկ է։ Ասես լավ, ասենք թե երկնքից ենք ընկել, ոտներս լա ամպոտա, ոչ մեկի չենք ճանաչում։ Ինչ սիրուն բան է ասում այս մարդը, տեսնենք այս մարդը ով է։ Իա։ Մեկ էլ պարզվում է այս մարդն էլ է կաթողիկոս։ Հստակ հայոց, հայ ժողովրդի, հայոց եկեղեցին կիսել են։ Ճիշտ է, Կտրիչ ու Ներսիսյանը կամ առհասարակ թողնենք Կտրիչի անձը, հա, Էջմիածնում նստող կաթողիկոսը համարվում է ծայրագույն, նայեք ինչ պայմանավորվածության են եկել, ասել են եկեք այս կաթողիկոսը դարձնենք ոնց որ սենց բարձրագույն տիտղոս գեներալի նման, էլի, դու բավարարվի, դու էլ ունեցի կաթողիկ, չեն կարողացել մի բանկի, ասել են դե դու էլ եղի կաթողիկոս ես էլ, բայց ծայրագույն կաթողիկոսը ես եմ։ Դու էլ եղի արքա, դու էլ եղի արքա, դու էլ եղի արքա, բայց արքայից արքան ես եմ։ Դուք ստեղ զարմանալի ոչինչ չեք տեսնում։ Սա ասում է մեկը, ով նույնպես իրեն կաթողիկոս հռչակած ինչ-որ տարածքում նույն հայ ժողովրդի հետ առնչվում է ու ներկայանում է կաթողիկոս։
Սա ասում է մեկը, նայեք ժողովուրդ, ես ուրբաթորներ, եթե չեմ սխալվում, մի բան կարդաց, ես որ պատրաստված չեմ այդ առումով, ներողություն եմ խնդրում, առաջիկայում էլի կկարդանք, կընթեռնենք։ Ուրեմն, Մոսկվայի դեպքերից հետո, երբ Զորով FSB-ն եզրասին ռուսական FSB-ն եզրասին դարձրեց թեմի առաջնորդ այնտեղից շատ հոգևորականների կարգալույծ արեցին։ Որովհետև դա պատկանում է Էջմիածնին։ Արամ Ան, Կիլիկիո կաթողիկոսը, կապվում է այս մարդկանց հետ, ասում է դուք նորմալ մարդիկ եք երևում։ Չեմ ուզի, որ բան վիճակումն եք, եկեք ինձ մոտ աշխատեք, քահանայություն արեք, եկեք ինձ մոտ։ Հիմա տեր Արամ, հայր Արամ, ոնց են ասում ժամանակ, չգիտեմ, Արամ, ապեր, եթե սաղ մեկ է, ու ես մարդիկ կարգալույծ եղած են, ու դուք սկզբունքային տենց տապորով ֆրֆրացողներ եք մեկը քրիստոնեության բաներ չանի, չես ընդունում այդ մարդկանց կարգալույծ եղած լինելը, ու ինչ, նորից կարգադրում, նորից օծում ես, ինչ է տեղի ունենում, ես ինչ եք դուք ինչ ուզել, արել եք կանոնակ գրքի հետ, քրիստոնեության, հայ առաքելական եկեղեցու կանոնադրության հետ, ինչ ուզել արել եք, դուք գիտեք ինչքան եք պղծել արդեն մեր եկեղեցին, այսօր նստած խոսում եք ինչն է 1, ինչն է 2, ինչ է 5, դուք դեբելի տեղ եք դրել մարդկանց, ապուշ եք դուք արա, կներեք, շատ դժվար է տիրապետել ու ձևակերպել խոսքը քաղաքավարի չի ստացվում, որովհետև խոսքը սրբությունների մասին է, սրբության սրբոցի մասին է, հայոց եկեղեցու մասին է, ու դուք առաջին համարներն եք, դակարողներն եք, ես ինչ եք անում այ մարդ, ու հիմա դուրս եք եկել մեզ խրատում եք, թե ինչն է 1, ինչն է 2, Մատ ինքները ձեր գործունեությանը վերաբերվեք, մատ տեսեք դուք ով եք, ատենց համախմբման կոչ մեկ էլ կարանի Ռոբերտ Քոչարյանը օրինակ, ընդ որում զարմանալի չի լինի, եթե սույն ազնվորությունը որոշի համախմբման կոչը անի, հենց այսօր հոկտեմբերի 27-ին, այսպես աբսուրդ բան է սա, Այնպես որ ժողովուրդ, մեր եկեղեցին պիտի մաքրվի ոչ թե կտրիչ Ներսիսյանից, ոչ թե պիտի մաքրվի որպեսի այնտեղ այն մյուս պղծազանը դառնա կաթողիկոս, այլ այս մենտալիտետով աշխատողներից, այս ամեն ինչի հետ համաձայնվածներից, այս վերբովկա եղածներից ու եկեղեցին թիրախավորված 26 տարի ամեն օրով սպանողներից ու կայկայողներից, իրենց անգործությամբ Հայաստանի Հանրապետությունում ու հայ ժողովրդի մեջ աղանդների գործունեությունը թույլատրողներից, բարեպաշտ մարդկանց եկեղեցուց վտարողներից, թե ալեգորիկ այլաբանական իմաստով, թե բառացիորեն,